Բուն TV-ի եթերում եւ լողում է նավը հաղորդաշարն է եւ այսօր իմ հյուրն է ռեժիսոր Տիգրան Աղաջանյանը։ Տիգրան, շատ շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Շնորհակալ եմ հրավերելու համար։ Տիգրան, մենք այսօր խոսելու ենք քո ֆիլմի մասին եւ ոչ միայն փորձել ենք նաեւ քո սիրած ֆիլմերի մասին խոսել, ընդհանրապես ստացած կրթության մասին խոսել եւ առաջարկում հենց այստեղից է սկսել, դու ավարտեցիր Սլավոնական համալսարանը, կինոյի բաժինը։ Ընդհանրապես կրթությունը ինչքանով է կարևոր քեզ համար եւ ինչքանով այդ ստացած կրթությունը կարևոր եղավ ֆիլմը նկարահանելու զուտ գործնական պրոցեսի մեջ։ Կրթությունը ինձ թվում է բավականին կարևոր մասը մարդու կյանքում, բայց չի ասի, որ դա պարտադիր է, ովհետեւ կան մարդիկ, որ կամ մեջների սկզբանե դա իծն եկա ու կրթությունը երևի ավելի շատ տեխնիկական առումով, այսինքն եթե մարդու մեջ միտքը կա, գաղափարը միշտ կա, ինքը զուտ պետք է սովորի ոնց այդ ամենը ռեալիզացնի, այսինքն այդ առումով ինձ թվում է կրթությունը կարևոր է, բայց չեմ կարծում, որ կրթությունը կարա ստեղծագործող մարդուն սովորացնի ուրիշ ձև մտածել։ Իմ դեպքում ես ճիշտ է Սլավոնականին շատ բան ատվել, բայց ես եկա ինքս հապընտրել եմ ինչ-որ ինտերնետում կամ տարբեր մարդկանց հետ շփվելու, ստենց նո, ես ինձ մարդ եմ, ավեշատ սիրում ինքս փնտրեմ, գտնեմ, այդ ինչ կա, միշտ ինձ հետաքրքիր նոր էլ ինչ-որ բան իմանալ։ Այսինքն ինքնակրթության բաղադրիչ։ Հա, ես որ նոր ընդունվել էի, երեխեք ինչ-որ բան էին խոսում, կուրսեցիք, նո, տեխնիկական առումներով, ես չէի տեսնում ինչա, բայց ես հասկացա, ինչ-որ բան չի գիտեմ, ասացի, չէ, ես բացը պետք է լրացնել, գնացի տուն, սկսեցի ինտերնետում գրել, ես ինչից խոսում եմ, սկսում եմ ինձ գրել, նայում էի YouTube-ով, հետո գալիս է իրանց պատմում է, այդ պատմելու ընթացքում ես ավելի լավ էի մեջ նստում էր այդ ամեն ինչը, ու տենց սկսեցի այդ ամեն ինչը լրացնել, տվեցի, ցենց ինչ-որ իրանք գիտեին արդեն քիչ էր իմի հետ այդ համեմատ, տենց ոբշեմ ինձ հետաքրքիր է այդ ամեն ինչը, հասկացա այդ իմն է ամբողջովին։ Իսկ ո՞նց որոշեցի, որ պետք է գնաս կինոյի բաժին, այսինքն ի՞նչն էր, որ քեզ գրավում էր կինոյում, որովհետև շատ դժվար է այսօր, չէ՞, այսինքն 18 տես, ընդհանրապես իմ ստումական ընդունված մասնագիտություններ, որոնք համարվում են մոդայիկ կամ այդպես տրենդային, հատկապես դպրոցական տարիքի աշակերտների համար կամ իրենց ընտանիքների համար, որոնք ուղղորդում են հիմնականում, բայց ասենք արվեստը եւ կինոն այդպես միշտ մնում է որպես առանձին, ո՞նց եղավ, որ դու որոշեցիր, որ դու պետք է գնաս հենց կինո։ Մի քիչ խնդալու պատմություններ եկա, ովհետեւ ես ինքս չեմ հիշում այդ ամեն ինչը, ծնողներն են պատմել, բայց ես մոտավոր տենց 4-5 տարեկան երեխա եմ եղել, որ հարցում են ինչ ես ուզում դառնաս, դե պարզ է, սկզբից տենց ասում էի, «Մելիցա», մեր բարբար ոստիկ, բայց հետո չգիտեմ ինչ ես տա, ինչի է տենց որոշել, ասում էի կամ ռեժիսոր եմ դառնալու, կամ էլ տերտեր, ես տենց էլ ասում էի տերտեր, ուզում ես ասում ես «Խի, էլի տերտեր, չես ամուսնանալու բան», տենց ես մտածեցի, «Դե լավ, եթե չեմ ամուսնանալու, լուրջ է ռեժիսոր»։ Այդ չգիտեմ ոնց ա եղել, դե ընտանիքում ծնողները շատ էին, ինչ որ ֆիլմեր բան բերում էին, վաղ վիդեոկասետներ էին, դրանով նայում էի, բայց ոնց եմ իմացել, որ տենց մասնագիտություն կա բան, չգիտեմ, անկեղ չեմ հիշում, բայց ծնողներս պատմեն, որ տենց ասել եմ ու տենց մնացել ա։ Իմ մոտ միշտ այդ պահ ա եղել, ինչ որ տենց նոր աշխարհ ստեղծել ու երեխա ժամանակ կոմիքսներ ինչ որ նկարում, հետո նկարչական ընդունվեցի, տենց այդ տաղանդս համարապնդեցի ավելի, ու ինձ միշտ հետաքրքրել այդ ամեն ինչը, հենց իմինը նոր աշխարհ ստեղծել, կերպարներ ստեղծել, տենց գնացել այդ ամեն ինչը։ Իսկ այն ակնկալիքը, որով որ դու գնացիր համալսարան եւ ոնց որ ավարտեցիր, որքանով էր համընկնում, այսինքն որքանով արդարացան քո սպասումները։ Ինչ որ չափով արդարացվեցին, ինչ որ չափով չարդարացվեցին, բայց չեմ կարող ինչ որ մեկին դրա մեջ մեղադրել, մեծ ավելի շատ իմ սպասելիքներն են, որ երբ որ չգիտես որտեղ ես, ինչ կարա քեզ տա, այսինքն այդ չես կարողամ ճիշտ գնահատես, ինչ կարա լինի, բայց ես երբ որ ես դա հասկացա, որ ես այն չի ամբողջովին, ինչ որ ես պատկերացնում էի, բայց դա ինձ թվում է այդ մասամբ իմ խնդիրն, որովհետև դու չպետք է ունենաս կեղծ սպասելիքներ, դրա համար ես ասեցի, դե լավ, ինչը կլինի ճիշտ անել, ավելի լավ է ես այն ինչ որ ինձ տալիս է, ես այդտեղից մաքսիմումը քաղեմ,
Որովհետև իմաստը նստել օրինակ բողոքել այսինչ է սենց է, ինչ են ենցա, եթե դու գաս այդպես մաքսիմը քարես, ինչն էլ չես կարողանում, ինքդ մի տեղից գտի։ Ինձ թվում է բողոքելուց լավ է այդ ամեն ինչը, այսինքն ցանկացած մասնագիտություն որոշակի բնավորության գծեր է ենթադրում։ Քեզ համար պարզ է, թե ռեժիսորը կամ ռեժիսորան ինչ տեսակի բնավորության գծեր է ենթադրում ու ինչքանով դու ինքդ փոխվեցիր կամ ինչքանով էլ հենց իսկ զբան է դա քոնը, ինչքանով փոխվեց քո բնավորությունը եւ որոնք են այդ բնավորության գծերը, ըստ քեզ, որ պետք է ռեժիսորը ունենա։ Բնավորության առումով այդ ինձ խառն է, ինձ թվում է տենց ինչ որ չափանիշ չկա, թե ռեժիսորը ինչ բնավորության տերմա։ Իսկ եթե ասենք հատկանիշներ բնավորության։ Հատկանիշ չգիտեմ, դա էլ շատ ինդիվիդուալ է, բայց ինձ թվում է ունակություն կա, որ ցանկացած ռեժիսոր պետք է ունենա կարողանալ ճիշտ քո միտքը բացատրել։ Որովհետև ինձ թվում է այդ ամենակարևոր հատկանիշն է այս մասնակցության մեջ, որովհետև լավ, ռեժիսորը պարտավոր չի իմանա, թե օրինակ կամերաները ոնց են աշխատում, թե նկարիչը իր աշխատանքը ոնց է անում, բայց ինքը պարտավոր է ճիշտ բացատրել իր միտքը, որովհետև այդ մարդիկ ռեալիզատորն են քո մտքի ու իրանք պետք է ամբողջովին լավ հասկանան, թե դու ինչի նկատի ունես ու ինչ ես ուզում։ Այդ ինձ թվում է ամենակարևոր հատկանիշներից է, բացի այն, որ պետք է լավ մտքեր ունենաս։ Ընդհանրապես ինչքանով ես դու ծանոթ հայկական կինոյի ժամանակակից, ինչքանով է դա քեզ հետաքրքիր, այն ինչ որ նկարահանվում այսօր կամ այն ինչ որ նկարահանվել է, ասենք 20 տարի առաջ, 30 տարի առաջ։ Ճիշտ ասած չեմ հետևում այդքան ակտիվ, ինձ ավելի շատ հետաքրքիր է, թե երիտասարդները ինչ են անում, որովհետև ըստ ինձ ապագան հենց այդ երիտասարդների ձերքի մեջ է, որովհետև տեսնում եմ երեխեքը ինչ են անում, իմ հասակակիցները ինձնից մեծ նորեկները, ովքեր որ գալիս են տես ծանոթանում, տեսնում եմ, որ ինչ որ հետաքրքիր գաղափարներ ունեն ու ասենց վառված են այդ մտքով ու շատ կուզեի, որ այդ ինչ որ ձև չփոփոխվեր, որովհետև շատ եմ տեսնում, որ օրինակ ընդունվում են ինչ որ մի տեղ ու զգում ես, որ իսկապես այսպես ուրիշ տեսակի տաղանդ է, բայց հետո ավարտում են ինչ-որ այսպես ուրիշ բան է դառնում։ Ինչով է այդ պայմանավորված, ինչի՞ է տենց ստացվում։ Տարբեր, շատ տարբեր բաներից, եւ կրթություն, եւ միջավայր, նույնիսկ ընտանիք, շատ տարբեր պատճառներ կանելն են։ Չեմ կարա այսպես ինչ-որ ընդհանուր ինչ-որ բան ասեմ, ինդիվիդուալ է էլի, մարդկա ընդհանրապես չի փոխվում, մարդկա, երբ որ դու ի սկզբանե գիտես, թե քեզ ինչա դուր գալի, դու ով ես, այդ ամեն ինչը շուտ ես քո մեջ այսպես նստացրել, շատ դժվար է քեզ փոփոխել։ Այդ իրականում լավ է, որ մարդ կարողանում է դա անի, բայց դա էլ այնպես բան է, որ ամեն մեկի մոտ չի ստացվում ու շուտ է օրինակ ազդվում շրջապատից բան եւ այլն։ Իսկ դուք ծառայական համասարանում ունեցել եք հայկական կինոյի պատմության դաս օրինակ կամ հայկական կինոյի, հա, բայց Տիկին Ջրբաշյան էր պարապում, բայց որ ասեմ, այնպես շատ խորացած այդ ամեն ինչը, ու ինչքան որ հասցրել եմ։ Ունես սիրած հայկական ֆիլմեր։ Սիրած հայկական ֆիլմ Երևի Երանգյուն։ Ինչո՞ւ։ Դենս ինքը իր ձևով ինչ-որ տենց հետաքրքիր է մի տեսակ։ Ինչ հետաքրքիր է, օրինակ, այսօրվա մտածողության դիտանկյունից, այսօրվա անկալման դիտանկյունից։ Այսօրվա անկալման դիտանկյունից։ Ինչ հետաքրքրում Երանգյունի ֆիլմում, օրինակ, ինչն է քեզ գրավում այդ ֆիլմում։ Զուտ իր մտնոլորտը մի տեսակ, հա, ինքը տենց ունի այդ այդ հակասովետական ինչ-որ բաներ տենց մի քանի լեյերներում, բայց մեկա իր մտնոլորտը կերպարները ոնց են ստեղծած, բանը մի քիչ տենց ստեղծագործական ավելի ու հետաքրքիր արած, բայց այսօրվա տեսանկյունից ինձ թվում է ավելի մոտ է Փելեշյանը, ոչ միայն ինձ, այլ հանդիսատեսին, որովհետև այդ դե ինձ հետաքրքիր ավելի հենց դու ինչ ես կոնկրետ մտածում։ Հա, ինձ եւ հենց այդ Երանգյունին ու ինձ մեկ է Փելեշյանի ֆիլմերն է, տենց որ ասեմ, շատ մեծ ֆանատ եմ հայկական կինոյի, չի ասի։ Տենց էլ է։ Իսկ ի՞նչ ֆիլմեր ես սիրում ընդհանրապես դու։ Որ ժանրն է քեզ հետաքրքիր, համաշխարհային ի՞նչ ռեժիսորներ կան, որոնց հետևում ես, հետաքրքիր են ինչ են անում։ Անկեղծ ասած, համարյա ամեն ժանր սիրում եմ, բացի երևի հորրորից, իմինը հենց այդ սլեշեր հորրոր, այդպես բաներ չեմ սիրում, բայց ամենաշատը էդ էլ ես բանավոր ամթատ փոխվում է, այս բանին ինչ որ տեսել եմ, որ ես մեջ ես մնացել է, հա, ոգեշնչում է, այդ Ինյարիտուի Beautiful-ն է, գիտես, Beautiful-ը Մել Գիբսոնի Ապոկալիպտոն, այդ վայրի այդ բնություն ու մարդ այդ հարաբերություններից, միշտ ես դիլիջանց եմ տեսնում, չգիտեմ, ինչ-որ հարազատ բան եմ տեսնում ապոկալիպտոյի մեջ,
էլ ինչը, մեկի էլ ես, որ տենց երևի Արոնովսկու բանը, Ֆանտանը, այդ իմ համար բաց հայտում այդ ֆիլմը իմ էմոցիոնալ առումով, որովհետև տենց ցույց տալ սերը, ոնց կա, մաքուր իրա տենց գալասել աստվածային տեսքով, չգիտեմ, ինձ համար շատ տենց հոգի հարազատ այդ մաքրությունը, սիրո գաղափարի, տենց մեջս մնացել է, շատ եմ սիրում այդ ֆիլմը։ Ինձ թվում է այսօր ժամանակակից կինոյում ամենաշատ էքսպերիմենտների երևի թե շրջանն է, որը և տեխնիկան է թույլ տալիս, և AI-ի այդ զարգացվածությունը, արհեստական բանականության և երաժշտության այդ հզոր զարգացումը, որը որ այսօր կա, և շատ էքսպերիմենտալ ֆիլմեր են նկարահանվում ու սերիալներ են նկարահանվում, դրանք ինչ-որ մի ձևով մեր այսօրվա Հայաստանում նկարահանող ռեժիսորների վրա ազդեցություն ունեն, քո տարեկիցների։ Այսինքն ցանկություն առաջանում է ստեղծելու մի ուրիշ տեսակի կինո, որը գուցե հայկական կինոյին շատ հատուկ չի։ Այս թվում է ցանկությունը միշտ էլ կա, ուղղակի ստեղ մի հատ կարևոր սահման կա, որ ինձ թվում է պետք չի անցնել, այ հենց այդ ստեղծել կինո, որ ինքը տարբերվի հատուկ, այսինքն այդ ինքը անկեղծ չի արդեն ըստ ինձ, որովհետև ինքը լրիվ օբրազի վրա է, այսինքն ինքը լրիվ մակերեսային է, այսինքն ինքը դրա մեջ խորքային ոչինչ բան չկա, դու ուզում ես զարմացնես հատուկ, դու ուզում ես ցույց տաս, այսինքն դա ինչ-որ սիլ է, սենց ցույց տալ, որ ինքը տարբերվող է, ինքը էքսպերիմենտալ, եթե դեթե այդ է նպատակը, ինքը լավը չի լինելու, այսինքն ինքը անկեղծ չի լինելու, իսկ երբ որ ֆիլմը անկեղծ չի, ցանկացած արվեստ, եթե ինքը անկեղծ չէ, միանգամից դու զգում ես ենթագիտակցություն, կարող հա ինչ-որ հանդիսատես է տենց չհասկան, ուղղակի ինչ ասես, չի բաներ ասի, բայց մեկա ենթագիտակցություն դու զգում ես, որ ինքը հաշվարկի վրա է, հա, ինքը չէ, պրոստը զգացողության վրա է, ֆիլմը ինքը ամեն դեպքում էմոցիոնալ ընկալումն էլ է պահանջում, ու եթե էքսպերիմենտ էքսպերիմենտի համար, այդ չէ, այդ անկեղծ չես տինց ու պետք չի տենց բանանել, բայց եթե դու անում ես էքսպերիմենտ առանց մտածելու, որ այդ էքսպերիմենտալ, որովհետև դու տենց ես մտածում, այդ կաշխատի 100%։ Տիգրան, ունենք նույն քո տարեկիցների ֆիլմերը, որոնք որ նկարահանվում են, որոնք մենք տեսնում ենք բարեբերաբար տարբեր փառատոներ կա, որ կարելի է գնալ ու տեսնել, թե ինչ է նկարահանվում այսօրվա երիտասարդների կողմից, քեզ հասկանալի է ընդհանուր դիմանկար կա մի հատ, որ կարանք ասենք, որ այդ ինչ թեմաները կամ այս ինչ ինչ-որ մտածողության ձևերը ընդհանրացնում ա ու կարանք ասենք, որ ինչ-որ մի տեսակ գոյություն ունի կամ ինչ-որ մի ալիք ա ձևավորվում կամ նման մի բան կա, թե այդպես ամեն մեկ առանձին իրա ձևի մեջ ա։ Ընդհանրապես հայկական կինո մի քիչ շատ սկսեց խառնը, չէ, իսկ նույնիսկ հիմա չէի կարող ասեմ ինչ-որ սենց ընդհանուր բան ֆիլմերի մեջ, ինձ թվում է ամեն դեպքում սենց ավելի առանձին, այսինքն եթե ուզենանք ինչ-որ սենց ռամկիկի մեջ վերցնենք, ասենք ես հայկական կինո է, թեկուզ ժամանակակից, ինձ թվում է դեռ չենք կարա, չգիտեմ հետագա ոնց կլինի, բայց հիմա էլ չենք կարա, ավելի ինդիվիդուալ է, սենց որ հիշում եմ, հետաքրքիր ֆիլմեր կան, բայց մեկը մյուսը սենց ինչ-որ խառը, երևի ընդհանուր ինչ-որ բան կա թեմաների առումով, նամանավանդ որ դոկումենտալներ են նկարում, այդ անդադար ցույց տալ գյուղի կյանք, ինչ-որ սենց աղքատ մարդկանց բան, այդ ինձ դուր չի գալի անկեղծ ասած, բայց դե հիմա այդ լավ, իսկ ասես մի քանի ֆիլմ, ինչքան որ կհիշես, ես վստահ եմ, որ չեն նեղանա մյուսները, բայց որոնք որ հիմա քեզ ամենաշատ այդպես հիշարժան կթվա, ֆիլմեր, որոնք որ վերջին շրջանում տեսել ես ու տպավորել է քեզ, հայկական ֆիլմերից։ Հայկական ֆիլմերից, անկեղծ Սամվել Թադևոսյանը մի հատ ֆիլմ էր նկարել, ընդունվելու համար համասարան, չեմ հիշում որ ֆիլմը, չեմ հիշում որ համասարան, բայց այդ տենց ֆիլմ չէի տեսել անկեղծ, ոնց համատացում, ինքը ճիշտ է ռեժիսոր չի դերասանը, բայց տենց ինչ-որ ֆիլմ էր նկարել փոքր, տարբերվող էր անկեղծ, սենց այդ հայկական մտածողությունը վատ առումով, հայկական այդ մենտալիտետը, ասես չկար մեջ է, ուրիշ տեսակի ֆիլմեր ինձ շատ ուր եկավ։ Իսկ ի՞նչ է այդ հայկական մենտալիտետը, դա ո՞նց ես դու ընդհանրում, ի՞նչ նկատի ունենք, երբ որ ասում ենք այդ հայկականություն կամ հայկական մենտալիտետ, որը որ վատ է։ Հեսա բացատրեմ, երևի սխալ արտահայտվեց, այդքան էլ հայկական մենտալիտետ չէ, այլ ինչքան չափի զգացողությունը ֆիլմում ու տեմպի,
vonța mătmănort caruțelul et una cuțiune, rift tarbel mestec, sens mi-a pah ca ies în catele moinec, interesa ne e toine cu eforaș hatumen, interesa ne e care vad harace, cam nu, et ca ne cias ca nu mince anum, vaid să unec ies șatem necate, vor numi scrie regisoră, încă unac ci în calelu vor interesa ne încă vad hau. Այսինքն ըստ իրա այդ լավա որ ինքը տենց է խաղում այ դրա նման ինչ որ բան չեմ կարա sense ընդհանուր շուտ բար գտնեմ դրա համար բայց այ տիպ այդ զգացողությունը թե ոնց պետք է անել բան այդ ֆիլմի մեջ կար ես չգիտեմ ինտուիտիվ էր վի ստացվել ավելի ինքը պրոստը զգացել է բայց ինձ ինքն շատ ուր եկավ քո ֆիլմի դեպքում դատարկության դեպքում որտեղից առաջացավ այդ միտքը եւ ինչի մասին ընդհանրապես այդ ֆիլմը Filmul era ca nu, tens șat hasarak patmutina. La anchet asem vodki vrea arachace mitke, orcem ce nu este sens mutațel, pentru că încă diploma e naș hatanka, iesel, am bucut ce vintens patas hanatu ce mutațel, ești ca un orcuzei, ofte pet ca să ne dăm în ceane, baiți, tens vodki vrea e ca vet mitke, sens niciun banan, sens patmutin. Չէ, ասի որ ինքը տենց շատ խոր ֆիլմա իմ համար, հա հետաքրքիր է, ինչ որ կարեցել եմ, իմ համար ավելի կարևոր էր կարենալ մտնոլոր ստանալ ու ըստ ինձ այդ տենց էքսպերիմենտ էր Բայց այդ ի՞նչ աշխարհ է, ինչի մասին։ Հա, ես օրինակ ես ինձ միշտ է տակրել այդ պոստապոկալիպսիկ հետ վիճակները, դուրագալ այդ տիպի աշխարհ ստեղծել ու ասեցի դե լավ, դե փորձեմ, նման ու հաշվի եմ առնում, լավ, ես հիմա գնալու եմ Դիլիջան ինչ-որ բան նկարեմ, ոնց օգտվեմ այդ ամեն ինչից, որ ինքը մաքսիմալ արդյունավետ լինի ու մտածեցի, որ այդ ամենաճիշտն է այդ դեպքում ու արեցի այդ ամեն ինչը, ես ոնց որ ստացվեց։ Դու բացի ռեժիսուրան, սցենարը նաև շատ ուրիշ աշխատանքներ էիր արել։ Հա, հա, ես ամբողջովին, նո լավ ամբողջովին չէ, բայց մեծ մասը մենակ եմ արել։ Ինչ գործերն ես արել ֆիլմում։ Համ ռեժիսորն եմ եղել, համ օպերատոր, համ նկարիչ, համ զուգ։ Խոր չեմ տալ իրականում, եթե զուտ փորձելու համար ինչ-որ մեկ ուզում ատենց բան անի, լավ բան է, բայց իրականում ավելի լավ է, երբ որ թմով ես աշխատում, կինոն ես բանա խաղարկային ամանավանդ, որ ավելի լավ է, երբ որ տարբեր մարդիկ են, ամեն մեկ իրա ինչ-որ մի բան դնում է, այտենց ավելի հետաքրքիր է ստացվում։ Ես իմ դեպքում ինչու՞ գնացիր այդ ճանապարով։ Զուտ ժամանակի հարցներ, ես չէի հասրի թիմ հավաքեմ, իմ միտքը բացատրեմ, թե հասնեմ, որովհետև շատ կարևոր է, որ բոլորը հասկանում են ինչա պետք անել, չէի հասնի, ասեցի դե լավ, ես պետք է ամենակով ես անեմ, մի հոգի կանչեցի, դեց Դիլիջանից մի հատ երիտասարդի, որ հիմա ռեժիսուրա սովորում ի դեպ, մեկը ոգնեց, դեց արեցի ինչ-որ մի բան, հետաքրքիր փորձ էր, բայց հախորդ չեմ տալի ոչ մեկին։ Իսկ դերասանի հետ աշխատանքը կամ ինչ-որ հատուկ մեթոդ կա, որով որ դու փորձում ես աշխատես կամ աշխատել ես իր հետ, ոնց ես աշխատել դերասանի հետ։ Եվ ո՞վ է հատկապես դերասանը։ Հա, դերասանը իմ պատանեկության շրջանից իմ ընկերն է, Դավիթը Հովակիմյան, ինքը դերասան չի, ինքը լուսանկարիչ է, մեր Դիլիջանի տաղանդավոր երիտասարդներից է, մեր գեոլիճը տերից է, տենց ենք ասում, ու ինքը տենց հետաքրքիր, նշանակում գեոլիճ, մեր գեոլիճը տերից է, այսինքն մեր լուրան ոնց է այրեն, շրջանից, հա, շրջանակից, մեր կոմեից է,
Ինքը հա դերասան չի, բայց տենց հետաքրիր արտակին ունես, մտածեցի պետք է այդ օգտագործել։ Ես չգիտեի, որ ինքը տենց դերասանական ինչ-որ ունակություններ կարող ունենա, բաց հայտում էր։ Ասեցի, դե լավ, փորձեմ, իմ մոտիկ մարդնա չեմ կարա ես պայն գնամ ուրիշ մեկին գտնեմ, բան, ինն ամա հետաքրքիր դեմք ունի, խիչ օգտագործեմ, էլի։ Ասեցի, դե լավ, ասեցի, սենց բան ենք անում, սենց շորեր կճարեմ քո համար, դու ինչ շորեր ունես ուղարկի նայենք, սենց բաներ արեցինք, ով ինչ ուներ, բերեցինք մեր տանը, փորձեցինք, հագցրեցինք, բան, ասեցի, դե լավ, դե մեր հատ փորձենք, սենց քայլի, սենց շնչի, դու սենց կերպարես, բան, ես երբ որ դերասանիտ աշխատում եմ, սենց բանից եմ սկսում, այսինքն ոնց է կերպարը քայլում, ոնց է կերպարը շնչում, ոնց է նայում, այդպես ավելի հիմքային, ավելի օրգանիկ ինչ-որ բանից եմ սկսում, հետո նոր արդեն, եթե տեքստ կա, տեքստ, բայց այս ֆիլմում տեքստ չկար։ Ու մի անգամից ստացվում էր, ու այդպես գնաց, հասկացա, որ չէ, փաստորեն կա մոտ այդպես բան, ու ես շատ կուզեմ, որ հետագայում ինչ-որ ուրիշ պրոյեկտներ լինեն, բան, իրան ներառեն, ինքը այդպես առաջ գնա այդ առումով, չգիտեմ, ինքը ուզում է, թե չէ, ես ուզում եմ։ Տիգրան, իսկ երբ որ դու իրան բացատրում ես, թե ինչի մասին է խոսքը, դու ո՞նց էիր նկարագրում այդ աշխարհը։ Ես քո ֆիլմը երբ որ տեսա փառատոնի ժամանակ, ես դեռ չհասկացա, թե դու իրոք ամբողջությամբ ընկալել ես այն մասշտաբը եւ այն տարածությունը, որը որ ստեղծել ես, թե չէ՞, ու ժամանակային իմաստով եւ նաեւ եւ ինձ միշտ հետաքրքիր քո հետ խոսել, բայց անհնար է քո հետ խոսել քո ֆիլմի մասին, որովհետեւ դու այդպես ինձ շատ արագ իշխոր պատասխաններ ես տալիս ու ասում ես արագ։ Ինձ հետաքրքիր է դու դերասանին, որ բացատրում ես, դու ի՞նչ աշխարհ նկատի ունեիր, ի՞նչ էր դա, որովհետեւ պոստապոկալիպտիկ կարա լինի շատ տարբեր պատճառներով, չէ՞, կարա լինի եւ բնական աղետի պատճառով, եւ պատերազմների պատճառով, եւ շատ տարբեր պատճառներով։ Քեզ համար պարզ էր, թե դու ինչ աշխարհ ես նկարագրում, ինչի արդյունքում է այդ ապոկալիպսիսը տեղի ունեցել, ինչի համար այդ։ Հա, հասկացա ինչ ասում, իրականում այդ ընդհանրապես կարևոր չէ, թե ինչ է այլ այդ աշխարհում։ Ես դենց էի մտածում, որովհետեւ այդ ֆիլմի կոնտեքստում, պատմության մեջ այդ էական դեր չի խաղում, չգիտեմ, վիրուս ա եղել, թե ինչ ա եղել, թե պատերազմ ա եղել, այդ ընդհանրապես կապ չունի։ Այստեղ կապ ունի այն, որ հերոսը մենակ ա, ու ինքը փորձում ա գտնի այն, ոնց որ միակ հույսը այն մարդուն, որ ինքն էլ չի գիտակցում, երազի մեջ ա տեսել, թե իրականում ա տեսել, որտեղ միշտ մարդուն մարդն ա պետք, ու այդ հույսի ոնց որ բանն է փորձում գտնի, ու այդ է կարևոր, թե ինչ է եղել, ինչ չի եղել, նախապատմություն հերոսի հետ իրականում կապ չունի։ Ոնց որ իսկ դերասանի հետ աշխատելուց բախտից բերելով, որ Դավիթն էլ է այդ ամեն ինչը սիրում, ես իրան ուղղակի ասեցի, այսինքն բան ենք անում, ինքը ասեց, շատ ես հասկացա, շատ լավ, ու դենց ստացվեց, ուղղակի ոնց որ շատ նման է։ Որ թվականին նկարա ինձ իր այդ ֆիլմը։ Անցած տարի, թե նախանցած չեմ իշ։ Նկատի ունեմ արդեն պատերազմը տեղի ունեցել էր, թե տեղի չէր ունեցել։ Հա, հա։ Իսկ դա որոշակի ազդեցություն ուներ քո վրա ֆիլմը նկարելու ժամանակ։ Չէ, չէ, չէ։ Ի դեպ մի փոքր ֆիլմի դիտումներ էր լինում, մի անգամ ոնց որ մեր համասանում էին կարել ու տենց մեկի տալու փառատոնը, տարբեր կարծիքներ եմ լսել, մարդիկ կան ասում են, ես հասկացա ես մեր պատերազմի մասին էր, այս մեր հայ ու թուրք զինվորներ էին, ինչ-որ, չգիտեմ, իմ համար մի քիչ էդ ոնց կարելի էր տենց բան տեսնել, տարբեր մարդիկ տարբեր ձեր մտածում, բայց չէ, ընդհանրապես չկար այդ բանը, որ չէի հուզում դրա մասին խոսալ ֆիլմի մեջ, ու ինքը ընդհանրապես ավելի տենց համամարդկային ինչ-որ պատմությունը, կոնկրետ լոկալ ինչ-որ բանից ոգեշնչված չի ընդհանրապես։ Okay. Հիմա քեզ մեր համայնքը կինոյի ավելի շատ այդպես գիտի ու ընդունում է որպես նաև ֆիլմերի գունաբաժանողի, այսինքն color correction-ով զբաղվող մարդու, որտեղից առաջացավ այդ ցանկությունը զբաղվելու դրանով, եւ հիմա դու ո՞նց ես պատկերացնում քո հետագան, ավելի շատ ո՞ր ուղությամբ ես գնալու։ Սենց ասեմ, ես ընդհանրապես չէի պլանավորել դրանով զբաղվել, ոնց ասեցի ես ինձ հետաքրքիր էր այդ ամեն ինչ ուսումնասիրել, ընդհանրապես ինչը ոնց է արվում, հա ու ճիշտ է, ռեժիսորը պարտավոր չի, բայց ինձ հետաքրքիր էր, ու երևի տենց երկրորդ կուրսից ուղղակի նայում էի,
ciune inch vor tens lav hamakarkhi jo et amench portsarkei zut nayum e YouTube-ov tens meches nstasnum ei oftev hetakrkir er zut nayum ei u heto inch vor ha ofisum e ashqatum fotostudia er ateg sktsi arten unakutyunes portsarkel bats foto volortum այսինքն բայց principle նույնն է էլի գույները եւ ֆոտոյում ու վիդեոյում դա ինչ-որ տարբերություններ կա բայց principle նույնն է եթե հասկանում ես ինչ ես անում կարաս ստանաս տենց արեցի դեպարզային ֆիլմինն էլ ես արեցի ու երբ որ դիմեցի Երևան շորտ այդտեղ եկած անդացա շատ մարդկանց հետ այդտեղից ինչ-ինչ գնաց որովհետեւ երեքը տեսան որ ասենք ինչ որ մարդ կասենս բաներ անում, ասեցին, հա, ես քեզ անպայման կասեմ, բան մեկ էլ ես ինքս գնացի, ոնց որ Վահանին ասեցի, ասի, եղբայր եթե պետք լինի, կարաս դիմես ու ինձ հետաքրքիր էր, նույնիսկ ես ինչ որ գումարի ակնկալիք չկար, զուտ ինձ հետաքրքիր էր ամեն ինչը փորձարկել, հետո ինչ եղա, հետո Սերժ Գաբյան, որ ֆիլմ նկարահանեց, OTT-ն, ինքը տեսնում էր, ես ինչ եմ անում, դե ինչ անում եք, գցում է ինտերնետ, ինքը տեսնում էր ու ինքը եկավ ինձ ասեց, լսի, ստացվում է մոտդ, պահանջը կա Հայաստանում ու վստահ եմ կստացվի մոտդ, շարունակի, ասեցի, դե լավ, փորձեմ, տենց սկսեցի այդ ամեն ինչով ավելի ակտիվորեն, ավելի լուրջ մոտենալ այդ ամեն ինչին ու տենց գնաց։ Չեմ ասի, որ հիմա ես ինչ-որ պրոֆեսիոնալ եմ, ես այդ առումով ինչ-որ կրթություն բան չեմ ստացել, բայց ինքը իրական կարևոր է, անթացությունը կրթությունն այդ ոլորտում հավտը ինքը տեխնիկական աշխատանք է ու ինչ որ գիտելիքներ պահանջում է ինքը լրիվ ստեղծագործական չէ, այսինքն ռեժիսորա չէ, տեխնիկական գործա որ կանոններ կա որ պետք է իմանաս ու հստակ կանոններ դրա համար հա դեռ այդ բացեր կան ինչ որ լրացնում եմ ձեռի հետ եթե աշխատանք անում եմ մարդկանց դուր գալի ինձելատուր գալի բայց չեմ կարծում որ պետք է ինչ որ կանգնել ասել վերջ ես գիտեմ իսկ որ ուղղությամբ ավելի շատ կուզենաս շարունակես հետո հենց այդ մասնագիտանալով դրա մեջ թե ռեժիսուրան ավելի ձգումա մասնագիտության առումով իմ համար վերջնականը հենց ռեժիսուրան է ես ինձ ես եւ չգիտեմ ոնց ճիշտ արտահայտվել գումար աշխատելու միջոց է եւ ինքը ինձ հետաքրքիր է որպես հոբի բայց որպես հիմնական իմաստնակիցություն որպես անձ ինձ միշտ հետաքրքիր է ստեղծել նոր պատմություններ նոր աշխարհներ այդ մեջից ես չեմ կարողանեմ ու միշտ այդ իմ համար առաջիկետում ալնելու այսինքն եթե ես կարողանամ օրինակի համար չէ՞ դամիք ռոմանտիկ է հնչում բայց եթե ես կարողանամ այս աշխատանքի շնորհիվ ինչ որ գումարներ աշխատեմ որը ես կարողանամ ներդնեմ զուտ իմ փոքրիկ ինչ որ բաներ նկարեմ որ ինձ անձամբ հետաքրքիր է լրիվ անկախ ոչ առանց ոչ մեկի ինչ որ sense ազդեցություն այդ շատ իմ համար շատ ես երջանիկ մարդ կլեմ ուղղակի Հիմա մենք հնարավորություն ենք ունենալու դիտելու քո ֆիլմը ու ես կուզենայի դու ասեիր մի քանի միտք, որոնք կուզենայիր, որ հանդիսատեսը ուշադրություն դարձներ ֆիլմը դիտելուց առաջ։ Ոնց կուզենայիր, որ դիտեին քո կինոն։ Ես կուզենայի, որ ին ֆիլմը դիտեն լրության մեջ, այդ մտնեն այդ աշխարհի մեջ, որ երբ որ դիտումներ ես լինում, գնում էի սենց նստած ինչ որ երեխին են բերել, ինչ որ մեկի տատին է, մեկի պապին է, մեկին զանգում են ու սենց ֆիլմը արդեն սկսել է, պետք է մտնես էլի դրա մեջ, այդ աշխարհի մեջ, այդ շատ կարևոր որ դու տրամադրվես, որ հասկանաս, որտեվ եթե ինքը նամանավանդ մի քիչ դանդաղ տեմպի ֆիլմ է, ես սիրում եմ այդ տիպի ֆիլմեր, որ ինքը դանդաղ տեմպի է, որ քեզ լրիվ հասցնի մտնի, իսկ ուստի չգիտեմ, սովոր չեն թե ինչ, ու չեն հասկանում ինչա կատարում, ասում են, հա դե լավ, դուս են գալի, քեսից ասում են, դե լավ, դե խիելի նստեք նայեք։ Դրա համար հա իմ համստից կարևոր լրության մեջ նայելն է, որ ցանկացած ֆիլմի դեպքում, այս դե ամեն դեպքում, ես ֆիլմի դեպքում, sense կարևոր է այդ, ըստ ինձ։ Շնորհակալություն, Տիգրան։ Կանտրեմ։